Այ էս գիտես ինչա նշանակ։ Այդ նշանակումա, որ մեզնից առաջ ստեղ ուրիշ ջոկատա եղել։ Ոյ ջոկատի անդամները այսօրն են եկել։ Արծիվ 1, արծիվ 2-ին։ Արծիվ 2-րդ լուսումա։ Ստեղ տարօրինակ բաներ են կատարվում։ Տարածքում գազազած մարդիկ կան։ Այդ ի՞նչ գազազած մարդիկ են։ Սպասեք ամենավատին։ Նրանցից է։ Ինձ որոշ ժամանակ է պետք, բայց մենք այդ գրողի տարած ժամանակը չունենք։ Ինչ է ստեղ կատարվել, որ մարդիկ սենց գազազել են։ Ո՞վ այս ամենի չարել, ոնց այս ամենի չէ հնարավոր, հա։ Իսկ թվում է Մելիքը ինչ-որ բան գիտեր։ Սարդարյանն ասեց, որ այդ դամենը խելացի ու շատ վտանգավոր մարդ է։ Սարդարյանին հենց այդ է պետք էր, որ մտնենք ստեղ ու կռվենք այդ գազանների հետ, ու կամ իրանք մեզ սպանեն, կամ մենք իրանց։ Առաջարկում եմ իրաց ծրագրով չշարժվենք, նոր բան մտածեմ։ Ես մտածում եմ, որ պետք է գնանք ու գտնենք այդ կռողը սովին։ Կամանց իր նրանցից է։ Մահվան ջոկատը, այսօր, Armenia Premium-ի եթերում։